Այս քարոզարշավի օրերին վարչական ռեսուրսի չարաշահման տեսանյութեր հրապարակվեցին տարբեր դպրոցներից, մանկապարտեզներից, մարդիկ, որոնք աշխատում էին դպրոցներում, մանկապարտեզում, քարոզարշավներին էին ներկա։ Ձեր դիրքորոշումը սրա հետ կապված ո՞րն է։ Նախարարությունը իր դիրքորոշումը բազմիցս ու շատ հստակ արտահայտել է։ Ահազանգեր ունենալու դեպքում մենք դրանք ուղղել ենք համապատասխան մարմիններին, ձեռնարկել ենք մեր կողմից անհրաժեշտ քայլերը, բայց պետք է ձեզ ասեմ, որ դեպքերը բազմազան են եղել եւ բազմաթիվ են նաեւ դեպքերը, երբ որ կրթական հաստատությունների աշխատակիցները այլ ուժերի օգտին քարոզչություն են իրականացնում, նման ահազանգերը նույնպես իրականացվում։ Կոնկրետ ձայնագրություն, օրինակ, Թաթոյանը հրապարակեց Արմավիրի դասախոսներից մեկի։ Կապված անհրաժեշտ քայլերը ձեռնարկվել են եւ նաեւ կարգապահական տույժը տրվել է եւ տույժի է ենթարկվել եւ խոսքը վերաբերում էր գրադարանավարին, որը ուներ նաեւ երկու կուրսի կուրս ղեկեր, նրա կուրս ղեկության գործառույթը դադարեցվել է։ Իսկ շարունակում է ամեն դեպքում նա աշխատել։ Իսկ ինչ խնդիր եք այդտեղ տեսնում։ Որովհետև ընտրախախտում է իրականացրել, դրա համար։ Համար էլ, որ նրա նկատմամբ կարգապահական տույժ է կիրառվել։ Չպետք է, դա, այսինքն դա հանցագործություն չեք համարում, որ Հանցագործության մասով որակում տալու իրավասություն մեր նախարարությունը չունի, իրավապահ մարմինները, որոնք նույնպես ունեն այդ տեղեկությունը, իրենք պետք է որոշեն հանցագործություն լինելու կամ չլինելու հանգամանքը։